Ձևաչափ է աշխարհում ընդունված, եւ այդ ձևաչափը եւս
համաշխարհային պատմության մեջ օրինակներ որ տանկերներ դուրս եկել։ Եվ հույս ունենք, որ դերը կդուսակ։ Արցախի, Արցախի հետ կապված։ Ինչ վերաբերում է այն օրակարգերին, որոնք ոչ այս իշխանություններն են առաջանում, ֆակտաբար դա ոչ մեկի համար գաղտնի չի եւ ցավոք միջազգային հարությունը մեզ վաղուց ասում է արդեն, որ ինչ եք ուզում մեզանից, երբ որ ձեր իշխանություններն արդեն ամեն կերպ բանավոր հայտարարություններով հանձնել։ Մենք էլ ասում ենք արգելի միջազգային հարություն, արգելի պետությունների ղեկավարներ, արգելի շահագրգիռ պետություններ եւ կազմակերպություններ, Նիկոլի բանավոր հայտարարությունները դեռևս հայ ժողովրդի իրական ցանկությունները չեն։ Հայ ժողովրդի իրական ցանկությունները դրամագծորեն հակառակն են։ Հայ ժողովրդի իրական ցանկությունը ունենալ հարաճում, հարատև խաղաղություն, ունենալ արդար լուծում, հնարավորություն տալ, որ Արցախին ինքը կարողանա ճնորինել իր ճակատագիրը, հնարավորություն տալ, որ Արցախին ինքը իր հայրենիքում, իր հազարամյակների հայրենիքում մի տան ապրի խաղաղ, ապրի առանց սահմանափակումների, ապրի առանց բռնաճնշումների, ապրի ապագայի նկատմամբ ունենալով վստահություն և կարողանա քաղաքական խաղաղ ճանապարհով իրացնել նաև իրեն վերապահված միջազգային իրավունքները։ Սա է, այսինքն շատ պարզ է հասկանալի։ Հասկանալի է, որ այսօրվա աշխարհակարգում ներքին հատկապես երկու տարիներին տեղի ունեցող զարգացումները շատ ու շատ հարաբերություններ սրել են, բայց նույնիսկ այդ սրված հարաբերությունների որևէ մեկին իրավունք չի տրվում։ Աչք փակ է, 120 հասար սովի դեպի սով գնացով և բռնության այսպես միջոցով շրջապակման պաշարման մեջ գտնվող քաղաքացիների պրոբլեմների վրա աչք փակ է։ Այսինքն մենք մեր ժողովուրդը, մեր քաղաքական ուժերը, մեր քաղաքական հանրույթը, մեր ակտիվ քաղաքացական հասարակությունը պարտավոր է անընդհատ բարձրացնել այս հարցը։ Մեր սփյուռքը, մեր արգարժան սփյուռքը, որը ոչ պակաս քաղաքական և հանրային իսկական ռեսուրսն ու միջազգային հանրության ուշադրությունը գրավել։ Այս խնդիրները շատ ու շատ են։ Եվ այո, ինչ խնդիր է մեզ պետք կոնսոլիդացնելու համար, երբ որ այսպես զոհասեղանին դրված է մեր լինելիության, մեր անվտանգ լինելիության, մեր ապագայի յուրաքանչյուրի, սա չի վերաբերում։